Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն նախապես հայտնի էր դարձել, այսօր հոկտեմբերի 6-ին Պրահայում պետք է կայանար Փաշինյան-Ալիև և Շառլ Միշել Եռակողմ հանդիպումը։ Սակայն ինչպես որ երեկ Փաշինյանը հստակեցրեց ազգային ժողովում իր ելույթի ընթացքում, հանդիպումը կայանալու էր ոչ թե Եռակողմ, այլ քառակողմ ֆորմատով։ Իրախություն բոլորիս հանդիպմանը մասնակցել է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Բարեկամներ, բնականաբար գաղտնիք չէ, որ Մակրոնը Հայաստանի մեծ բարեկամն է և դա բազմիցս ապացուցել են։ Նաև արդեն գաղտնիք չէ, որ նա ունի հայկական արմատներ, սակայն այսօր դրա մասին չէ, որ խոսելու ենք։ Ադրբեջանի կողմից սանձազերծված վերջին էսկալացիայի ժամանակ, երբ վարչապետ Փաշինյանը դիմեց ՀԱՊԿ-ին և Միացյալ ազգերի կազմակերպության, այսինքն ՄԱԿ-ին, Ֆրանսիայի նախագահ առաջիններով արձագանքեց պաշտոնական դիմումին, որից հետո անմիջապես Ֆրանսիայում հրավիրվեց անվտանգության խորհրդի նիստ Հայաստանի սուվերեն տարածքի վրա հարձակման խնդրով։ Նրա կողմից եղավ հստակ պահանջ Ալիևից՝ դադարեցնելու էսկալացիան և զորքերը Հայաստանի տարածքից դուրս բերելու։ Իհարկե, այս գործում նրա ջանքերը անգնահատելի են և նա դա շարունակում է անել, ինչը որ իրականում պետք է անել Ռուսաստանը, ելնելով գոնե միայն այն փաստից, որ նա մեր պաշտոնական դաշնակիցն է և մեր երկրի անվտանգության երաշխավորը նման հարձակումների ժամանակ։ Սակայն Ռուսաստանի կողմից ստացանք մի մեծ քարլերություն։ Ամեն դեպքում աշխարհաքաղաքական այս վերադասավորության ընթացքում շատ կարևոր է Հայաստանի կողմից ձեռնարկվելի գործողությունների շարքը, որի սպասում է և պահանջում է Արևմուտքը, բնականաբար խոսքը ՀԱՊ կառույցի շարքերը լքելու մասին է։ Դա նաև կարելի ասել, որ Արևմուտքի կողմից ինչ-որ տեղ նախապայման է, դա նաև հասկացրեց Նենսի Փելոսին Հայաստան այցի ժամանակ։ ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո միայն Հայաստանը կտեսնի իրապես գործնական աջակցություն ԱՄՆ-ի Ֆրանսիայի կողմից։ Բարեկամներ, վերադառնանք օրվա կարևոր իրադարձությանը։ Կայացել է քառակող բանակցային հանդիպումը Մակրոնի և Շառլ Միշելի բարձր հովանավորչությամբ Փաշինյանի և Ալիևի միջև։ Բնականաբար Ալիևի կողմից սա ամենաերազած հանդիպումը չէր, որ կարող էր տեղի ունենալ։ Վերջին էսկալացիայից հետո Ալիևը ամբողջ Եվրոպայի կողմից ստացավ բողոքի նոտաներ սանձազերծված գործողությունների հետ կապված։ Այս պարագայում նա գտնվում է անմիջական ճնշման տակ հենց Ֆրանսիայի նախագահ Մակրոնի կողմից, և նման հանդիպման ընթացքում Փաշինյանը բնական է պետք է իրեն զգար ավելի ինքնավստահ, քան բնականաբար Պուտինի կողմից միջնորդավորված հանդիպումների ընթացքում էր, երբ այդ ռուս-թուրքական կեղտոտ դաշինքը իր ծրագրերը շանտաժներով փաթաթում էր Փաշինյանի վզին։ Այսպիսով, բարեկամներ, մի քանի մանրամասներ բացահայտենք կայացած քառակողմ հանդիպումից։ Ասենք, որ հանդիպման ընթացքում Ալիևը լարվածությունից այնպիսի դիսկոմֆորտի մեջ է հայտնվել, որ բանակցությունների սենյակից ընդմիջման ժամանակ դուրս է եկել մանտրաժիստ քրտնած։ Էմանուել Մակրոնը իր երկար ելույթի ընթացքում անձամբ խոսել է վերջին հարձակման ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի կողմից կատարած բազմաթիվ վայրագությունների և ռազմական հանցագործությունների մասին, որոնք փաստերով արձանագրվել և ամբողջ աշխարհը տեսել է դրանք։ Մակրոնը տեսանյութ է միացրել և ստիպել է, որպեսի իրենց ներկայության Ալիևը դիտի մինչև վերջ, թե ինչեր են կատարել անմիջապես իր ենթակայության տակ գտնվող ադրբեջանական էլիտար ջոկատի զինծառայողները Հայաստանի սուվերեն տարածքում հայկական բանակի զինվորների հետ, այդ թվում նաև կին զինծառայողների։ Փաշինյանը իր հերթին ևս ներկայացրել է Ադրբեջանի կողմից հարձակման բոլոր մանրամասները, մեղադրելով Ալիևի խաղաղության պայմանագիր կնքելու գործընթացից շեղվելու փորձեր կատարելու մեջ։ Նաև շեշտել է, որ ինքը շարունակում է այդ ուղությամբ գնալ և միջազգային ուժերի ջանքերի շնորհիվ փորձելու է ստիպել այդ պայմանագրին հասնելու համար։ Հարգելի դիտողներ, նաև պետք է ընդգծել, որ բնականաբար Հայաստանում հանրությունը ցանկանում է խաղաղություն, բայց այստեղ շատ կարևոր է, որ այդ խաղաղության գինը լինի արդարեցված։ Բոլորն էլ հասկանում են, որ ինչ-որ կարևոր բան ստանալու համար նաև պետք է զիջել կամ փոխարենը տալ, սրանք ձևակերպումներ են, բայց հարցը դրա մեջ չի։ Հարցը կայանում է նրանում, որ այդ գինը պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդին և պետք է միանշանակ արդարեցված լինի։ Իսկ այս ամենի հակառակ պարագայում, այսինքն խաղաղության պայմանագիր չկնքելու, բոլորդ էլ հասկանում եք, որ լայնածավալ պատերազմ է։ Բարեկամներ, նաև հիշեցնենք, որ այսօր առաջին անգամ պետք է կայանա Փաշինյան և Էրդողան հանդիպումը։ Այդ հանդիպման մանրամասների մասին կտեղեկացնենք առանձին տեսանյութով։